Ավետի Սավակյանը, Երևանի բոլոր եվրոմիության դեսպանատներում 1-2 այսօր պետք է այցելեին։ Տեղյակ են պահել դեսպաններին Հայաստանում այս աննախադեպ, աննորմալ որոշման համար, ինչը կատարեց դատարանը, ինչի հեղինակը դարձավ դատախազությունը, ինչի պապան իհարկե Սարգսյանը։ Բոլոր դեսպաններն են բնականաբար տարակուսած են, զարմացած են այս աննախադեպ որոշման համար, որովհետև այսպիսի բան իրավաբանության մեջ համարյա չի լինում։ Երբ դատախազը 1 տարի ազատության մեջ գտնվող, 1 տարի անընդհատ դատավարությանը մասնակցող, դատավարական գործընթացին անընդհատ օգնող երիտասարդներին մի տարի հետո որոշում է կայացնում ազատազրկման։ Այն էլ այն դեպքում, երբ 4 կողմը իշխանական, պատգամավորական, կառավարական էլիտան թաղված է հանցագործությունների մեջ, աղմկահարույց հանցագործությունների մեջ, սպանությունների մեջ, զազրելի հանցագործությունների մեջ թաղված իշխանությունը իր քաղաքական ենթատեքստ ունեցող, քաղաքական պայքարի մեջ գտնվող, քաղաքական խոսքի ասելիքի տեր երիտասարդներին բանտերն է փորձում կոխել։ Եվ մենք Հայաստանի պարտավորություններին համաձայն տեղյակ ենք բայել բոլոր այն կառույցներին, այն կազմակերպություններին միջազգային, որոնք շահագրգռված են Հայաստանում քաղ բանտարկյալ չլինելու համար։ Ուրեմն Եվրոպայի լիբերալներին տեղյակ ենք պահել, նրանք մշտապես աշխարհի բոլոր երկրներում քաղ բանտարկյալների ազատման համար պայքարում են, նրանք 2 անգամ մեր քաղ բանտարկյալների համար որոշում են կայացրել, և այդ որոշումները աշխատել են։ Հայաստանը այսպիսին է, եթե դու քո հարցը չես լուծում, քո գլխին կտան, քեզ կստիպեն, որ դու այդ հարցը լուծես, որովհետև դու ստորագրել ես այն պայմանագրերը, որի անդամակցում է Հայաստանը։ Ուրեմն մի քանի օրվա ընթացքում համաշխարհային լիբերալ ինտերնացիոնալ երիտասարդականի արձագանքը դուք էստեղ կլսեք։ Կարծում եմ մի քանի օրվա ընթացքում կլսեք, չէ, մեկ միջ երկար կտևի, Եվրոպայի երիտասարդական լիբերալ կառույցների արձագանքը։ Մի մոռացեք, որ մեր 4 երիտասարդներից 2-ը համագումարի կողմից ընտրված երիտասարդական կազմակերպությունների ղեկավար անդամներ են, այսինքն նրանք շարքային քաղաքացիներ չեն, նրանք կուսակցական ղեկավարներ են լիբերալ կառույցների, և մենք հանդիսանում ենք այդ եվրոպական միջազգային կառույցների անդամները։ Ուրեմն մեր ներկայացուցիչ Արման Գրիգորյանը ԵԽԽ-ում բոլոր խմբակցություններին տեղյակ է պահել Հայաստանում կատարվող իրադարձությունների մասին։ Հայաստանի իրավապաշտպան կազմակերպությունները ոչ միայն տեղյակ են արդեն հայտարարություններ են կառուցել և իրենց կառույցներով պայքարելու են քաղ բանտարկյալների ազատման համար, այսինքն չկա որևէ տեղ, չկա որևէ հնարավորություն, չկա որևէ դաշտ, որ մենք չօգտագործենք։ Բնականաբար հիմքը, սկիզբը, մեխը բազան լինելու էստեղի ժողովուրդը, էստեղի պայքարը, սոցիալական ցանցերի պայքարը, էստեղի ժողովրդի պայքարը։ Եվ ես կրկին անգամ կոչ եմ անում բոլոր մեր ակտիվիստներին, սա կուսակցական պայքար չէ, բոլոր քաղաքացիներին միանալ այս շարժմանը։